ձևավորելու են հանրային անվտանգության պատկերը հանրապետությունում, հետևապես շեշտը պիտի դնենք իրենց հետ աշխատանքի վրա։ Գերամ Նազարյան։ Շնորհակալություն։ Երկու հարց, մեկը հենց բուն թեմային վերաբերվող, մեկը անուղակի կերպով առաջվող։ Մի դիտարկում պարեկները ինչու են տարբեր Հայաստանի Հանրապետության մարզերում։ Դա հատուկ առաջադրանք է, որ տարբեր լինեն, թե դա ինքնաբուխ է, որովհետև միջև Տավուշի մարզ մտնելը պարեկները այլ խնդիրների վրա են ուշադրություն դարձնում։ Հենց հայտնվում է Տավուշի մարզում, ասենք, չգիտեմ, ինչ-որ անհասկանալի կերպով սևեռված են մանր խնդիրների վրա, ոչ երթևեկության կանոններին ուղիղ ազդող։ Դա ես կուզեի, որ դուք եթե չեք հետաքրքրվել, հետաքրքրեք, որն է պատճառը, որ օրինակ Գեղարքունիքի մարզում, Կոտայքում, Երևանում պարեկին այդ խնդիրը չի հետաքրքրում, բայց չգիտես ինչու Տավուշի մարզում հետաքրքրում է ու առաջացնում լուրջ խնդիր, միշտ, մշտապես այդ չլուծվող խնդիր է, որն է պատճառը։ Շնորհակալություն, պարոն Նազարյան, ես վերջում հասկացա ինչ նկատի ունեք հարցադրման մասով։ Իրականում գործողությունները եւ գործունեությունը կարող է լինել տարբեր, ինչու, որովհետեւ մարզից կախված մարզի հրամանատարական կազմը կարող է նկատել, որ առաջնահերթությունները XYZ-ն են, մեկ այլ մարզում տվյալ առաջնահերթությունների մասով այլ հերթականություն կա դասավորելու։ Այսինքն, երբ որ մենք մի մարզի դեպքում ասում ենք, խնդիրը ոչ այդքան էական է, բայց ուշադրություն են դարձնում, տվյալ մարզի մակարդակում կարող է հարցը հենց լինի առաջնային, որովհետև շատ են այդպիսի դեպքերը, մեկ այլ մարզի դեպքում ոչ թե դա չլինի կարևոր, այլ դա հերթականության մեջ չլինի առաջնային դիրքերում, դրա համար ենթադրենք ավելի շատ արագության գերազանցմանն են նայում Կոտայքում, Գեղարքունիքում, Ամրագոտուն են նայում, ոչ թափ վարելուն են նայում, իսկ Տավուշի մարզում ենթադրում եմ ամրագոտուն են առավելապես նայում կամ, չգիտեմ, տարբեր այլ հանգամանքներին, սրանով է պայմանավորված բացառապես, բայց եթե աշխատանքային կարգով ինձ ներկայացրեք նաև դետալներ, սիրով պատրաստ ենք հասկանալու դա ողջամտության սահմաններում է, թե ինչ-որ այլ խնդիր կա, որը որ հրամանատարական կազմը պիտի լուծի տեղում։ Արձագանք։ Երկրորդ հարցը այսպես մի քիչ հոգեբանական է, ավելի ճիշտ։ Դուք այս փոփոխությունները անելու ընթացքում եւ հետո, ասենք, մոդելավորել եք, պատկերացրել եք, դա կբերի դրական հետևանքների, թե բացասական։ Այսինքն աչքի ընկնելու համար այդ բալերը դրական, ու այսպես եթե ճիշտ եմ, հավաքելու համար ավելի շատ բացասական կլինի իրենց գործությունը, թե դրական, այսինքն հանուն աշխատավարձի բարձրացման իրենք ավտոսիրողի կյանքը ավելի են նյարդայնացնելու, թե իրականում զբաղվելու են երթևեկության կարգ ու կանոնի հաստատմամբ։ Իրավաչափ վարքագիծ ցուցաբերող ավտոսիրողի կյանքը որևէ ձևով չի բարդանալու, պարոն Նազարյան։ Ցուցանիշները, երբ որ մենք դիտարկում ենք, հասկանալով նաև հարցի ենթատեքստը, մենք նախատեսել ենք այնպիսի կոմպոնենտներ եւ բալը տվել ենք ավելի բարձր այնպիսի կոմպոնենտներին, որոնք որ նաև ոստիկանի վարքագիծ են ձևավորում։ Այսինքն ոչ թե խրախուսում ենք, որ 100 հոգու տուգանելու process-ի մեջ մտնի, եթե հիմա պայմանական 10 հոգու տուգանելու process ունի, այլ շատ ավելի իրավաչափ ներկայանա որպես ոստիկան հանրությանը։ Պայմանական, եթե ուժի գործադրման ստանդարտ ունենք, ծառայողը պիտի հետևի ուժի գործադրման ստանդարտին, եւ եթե նույնիսկ 10 հոգու բերման ենթարկելու process ունեցավ նույնիսկ հանցագործության պայմաններում, բայց ուժային գործադրման ստանդարտը խախտեց բոլոր 10 դեպքերում, սա արդեն ավտոմատ կերպով նվազեցնելու է գնահատականը։ Մենք փորձել ենք բալանսավորել ծառայության առջև դրված խնդիրները, որոնք որ կարևոր են, դրանք դիտարկել ցուցանիշներում, բայց գնահատականները, կշիռները նախատեսել այնպես, որ դրանք չլինեն ոչ իրավաչափ վարքագծի բերող ծառայողների տեսանկյունից։ Այսինքն բալանսավորել ենք, ընդ որում կարևոր է այն, որ սա նախարարի հրամանի մակարդակում է իրականացվելու, որպեսզի հնդածս, եթե հանկարծ տեսանք որևէ ինչ-որ ոչ նորմալ վարքագիծ կա, կկարողանանք արագ շտկել եւ գնալ առաջ։ Սեյրան Օհանյան։